Պարոն Վանեցյան, երեկ Ռոբերտ Քոչարյանը, օրինակ, խոսելով նույն հաղթե պարտվելուց իր ասուլիսի ժամանակ, ասաց, ըստ էության, խորհրդարանական համակարգի բնույթը այնպիսին է, որ անցողիկ շեմը հաղթահարածները չեն համարվում պարտված. Դուք ինչ կասեք, դուք հիմա, ըստ էության, ձեր թիմը չստացավ անգամ դաշինքի համար սահմանված անցողիկ շեմը, դուք խորհրդարան եք անցնում միայն նրա համար, որ երրորդ ուժն եք, որ ստացել է մասնակիցների ամենաշատ քվեն, հիմա սա դուք համարում եք հաղթանակ թե պարտություն, եւ թեև ասում եք, որ պետք է վերլուծել պատճառները այս արդյունքների, բայց ահանդեր ձեր կարծիքով ինչու չկարողացաք հաղթահարել անցողիկ շեմը, դա դա է պատկերը։ Ես ձեզ ասացի, որ այո, մենք ունեցել ենք սխալներ, այո, կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, դրանք պետք է վերլուծել, դրանք պետք է վերհանել եւ հասանալ ինչն էր պատճառը։ Հստակ այսօր տալ դրա պատասխանը որևէ մեկը չի կարող, իսկ հաղթել պարտվելու հետ կապված կոնկրետ պատիվ ունեմ դաշինքը, դրել էր խնդիր իր առջև հասնել Նիկոլ Փաշինյանի իշխանության վերացմանը, այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը որպեսի չվերարադրվի, մեր նպատակը եղել է դա, մենք չենք ունեցել ինքնանպատակ ուղղակի մասնակցել խորհրդարանական ընտրություններին եւ ստանալ, օրինակ, 7 մանդատ։ Մենք նման խնդիր մեր առջև չենք դրել, որ մենք ասենք, մենք հաղթեցինք, թե պարտվեցինք։ Այն խնդիրը, որը դրված էր մեր առջև, մենք չենք կարողացել ատարել։ Ես հանրիկի փրկության շարժման աշխատանքի օրերին ողջ ընթացքում մենք ասել ենք, որ խորհրդարանական ընտրությունների գնալ Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ սխալ է, որովհետև օգտագործվելու է վարչական ռեսուրս, օգտագործվելու են իշխանական լծակներ, օգտագործվելու է Նիկոլ Փաշինյանի մանիպուլացնելու, ժողովրդին մանիպուլացնելու վարպետությունը, դա լուսաբանվելու է հանրային հեռուստաընկերությամբ, իսկ մեր մարզերում մենք հասկացանք, որ բացի հանրային հեռուստաընկերությունից որևէ այլ հեռուստաընկերության կամ այլ լրատվամիջոցի ժողովուրդը չի հետևում, կամ ցանկացած այլ լրատվամիջոց, որը կա, ցանկացած, կարևոր չի այլ լրատվամիջոցը որ թևին է պատկանում, համարվում են ծախված եւ ոչ օբյեկտիվ տեղեկատվություն տրամադրող։ Եվ ունեցանք այս իրավիճակը, երբ որ մենք, իսկ պատճառները ո՞րն են, որ մենք ունեցանք, չունեցանք այն արդյունքները, որը մենք սպասում էինք եւ ակնկալում էինք, ինչի ՀՊՇ-ն չունեցավ այն արդյունքը, որը մենք սպասում էինք, որովհետեւ երբ կոնկրետ մեր դաշինքում ներկայացված քաղաքական ուժերը, ես մեր մասին կխոսեմ, փողոցներում, վրաների տակ պայքարում էր այս իշխանությունների դեմ, ՀՊՇ-ի օրակարգի շրջանակներում, այլ քաղաքական ուժեր նախընտրական շտաբեր էին ձևավորում, այլ քաղաքական ուժեր զբաղված էին իրենց անձնական փիառով, իսկ մենք փողոցում պայքար էինք տանում, ամենավերջինը մենք ենք հայտարարել, որ մասնակցելու ենք ընտրություններին, մենք չենք ունեցել այդքան ժամանակ մեր քարոշչությունը ճիշտ իրականացնելու, մենք չենք ունեցել անգամ ժամանակ ճիշտ քաղաքական դիրքավորում ունենալու, մենք այնքան քիչ ժամանակ ենք ունեցել, որ անգամ մեր նախընտրական բաներները երևի թե ամենավերջինն են փակցվել
Yerevan քաղաքում եւ մեր մարզերում։ Մենք անկեղծ հավատարիմ են եղել այն օրակարգին, որը եղել է հայրենիքի փրկության շարժման օրակարգը։ Մենք անկեղծ մեր ուժերի հնարավորությունների մաքսիմումով պայքարել ենք այս իշխանությունների դեմ։ Եվ ընտրություններին մասնակցել ենք ստիպված։ Ես հայտարարել եմ, որ մենք ընտրություններին դեմ ենք, բայց եթե կլինեն ընտրություններ անկախ մեր կամքից, մենք կմասնակցենք, այո։ Հանրապետական կուսակցությունը եղել է ավելի կտրուկ, բայց վերջի պահին, վերլուծելով իրավիճակը, որոշել ենք այնուամենայնիվ մասնակցություն ունենալ այս ընտրություններին, որպեսզի այսօր որևէ մեկը մեզ չմեղադրի, որ հայրենիքն ու հայրենիքը մասնակցեցին ընտրություններին, դրա համար Նիկոլ Փաշինյանը վերարտադրվեց։ Մենք արել ենք մեզնից կախված առավելագույնը։